Բարև ձեզ, ինչպես որ խոսք էի տվել, ուրեմն տեսեք։ Երեք հատ կամպոզիցիաները, այսինքն մեկ հատը քավորի ընտանիքին, մեկ հատը տղայի ընտանիքին, մեկ հատը կամպոզիցիան ընդհանուր հարսի ընտանիքին։ Այստեղ տեսեք ոնց է, հիմա ես պիտի սա ցույց տամ։ Այստեղ դրվում է հարսը փեսան, այստեղ նուռն ա դիմացի հատվածում, գեղեցիկ գորգ, եւ ում որ նվիրելու եք, ում ընտանիքին, գրում եք բարեմաղթանք այստեղ։ Եվ այդպես նվիրում եք։ Ինձ թվում է սրանից լավ, հետաքրքիր, օրիգինալ եւ յուրահատուկ նվեր չեմ իմանում։ Իմ կարծիքով շատ սիրուն կլինի եւ հետաքրքիր։ Երեք հատ նվեր է։ Հիմա սա մեկ, ես հենց ընդհանուր ուզում եմ ցույց տամ։ Երկուս։ Ուզում մի հատ կոկիկությունն էլ տեսնեք։ Եվ սա երրորդը։ Աղջկա ձեռքին նուռ ա, քանի որ նուռը պտղաբերության սիմվոլն է, որ շատ հայ երեխեք ունենա, ազգը շատացնի։ Բոլորը ձեռքով ա նկարած վրայինը։ Սա երեք հատ։